Օքսին արգելետը բուրդ սիրելի արենակից, արցախմայրը քաղաք Ստեփանակերտի վերածննդի հրապարակից ամփոփում եմ ջրիս Արմենիա ուղեղային կենտրոնի հիմնադրամի հերթական աշխատանքային երրորդյա այցի արդյունքները. Ինչպես տեսնում եք, այս պահին հրապարակը բողոքում է հազարավոր մեր այրենակիցներով, որոնք քիչ անց ազդարարելու են հերթական ավակը, որտեղ իրենց ձայնն են բարձրացնելու և Արցախի հայկական լինելիության ռազմավարական առումով հայկական միջնաբերդը լինելու պատրաստականությունը և վճռականությունը հայտնելու։ Ավակը մեկնարկելու է րոպեներ անց, տեսնում եք, մեր հայրենակիցները ժամանում են հրապարակ վարչական տարբեր շրջաններից մայրաքաղաք Ստեփանակերտից։ Ես փորձեմ երեք կետով ամփոփել այն ամենի ինչ անցած երեք օրվա ընթացքում արեցինք, ինչ պայմանավորվածություններ ձեռքբերեցինք։ Ամենակարևոր նվաճումը դերևս հետպատերազմյան Արցախում Genesis Armenia ուղեղային կենտրոն հիմնադրամի ամենամեծ տեխնոլոգիական ուսումնակրթական պորտֆոլիոն բերելն էր հայկական երկրորդ հանրապետություն, որտեղ 200 միլիոն դրամ արժողությամբ մեծ ծրագրով ժամանել ենք այստեղ և աշխատանքները արդեն իսկ մեկնարկել են և հունվարից 2023 թվականի արդեն կդառնա իրականություն։ Խոսքը մետաղամշակման, արհեստագործական, գերժամանակակից տեխնոլոգիաներով հագեցած ուսումնակրթական տեխնոպարկի մասին է, որը հնարավորություն է տալու հայկական երկրորդ հանրապետությանը մետաղամշակման և ոչ միայն մեքենաշինության, գյուղտեխնիկայի մշակման, այլ նաև ռազմաշինության առումով բավական լուրջ քայլեր արձանագրել և պատրաստվել մեծ հաշվով շնորհակալ պետություններով շրջապատվաստելով 5-րդ սերնդի պատերազմներին, իր նպաստը բերելով նաև այդ հարցում հայկական պետության ռազմական կրթական իմունիտետի դիմադրողականության բարձրացմանը։ Այս իմաստով հուշագիր ենք ստորագրել Արցախի կառավարության հետ, որ մեզ հնարավորություն է տալիս առաջիկա 3-5 տարվա ընթացքում ստեղծել արտադրական լուրջ հնարավորություններ ունեցող մեծ ուսումնակրթական և արտադրական ձեռնարկություն, որը ոչ միայն արցախցի մասնագետներին տեղում ապրող մասնագետներին հնարավորություն կտա վերապատրաստվել ոչ միայն այդ որում Երևանում, այլ նաև արտասահմանում, այլև լրացուցիչ աշխատատեղեր ստեղծել և այդ աշխատատեղերի միջոցով հնարավորություն տալ մեր հայրենակիցներին ապրել, աշխատել և ստեղծագործել սեփական հողի վրա։ Երկրորդ կարևոր խնդիրը, որին ուզում եմ անդրադառնալ, դա տարբեր քաղաքական շրջանակների հետ մեր շարունակական հանդիպումներն են, որտեղ մենք գծեցինք ոչ թե կոնկրետ անձանց և անունների, այլ հստակ համակարգված և կարգապահ օրակարգերի շուրջ, հայկական օրակարգերի շուրջ համախմբվելը և մեր գիտամտավոր կազմակերպչական ներուժը ամբողջությամբ ներդնելը Արցախում, որը այս օրերին, այս ամիսներին ապրում է իսկապես օրասական պահ։ Բավական արդյունավետ էր այցը, հերթական անգամ։ Ես ցանկանում եմ ուշ կորով մեր բոլոր հայրենակիցներին, մենք այստեղ ենք, մենք Արցախում ենք, մենք Արցախն ենք և սրանք ամենևին պաթետիկ խոսքեր չէ, սա իրականություն է, սա ոչ միայն զգացում չէ, այլ նաև իրական գիտակցություն, որովհետև համազգային իրձերի իրականացման և մեր տեսլական իրականացման ամբողջ էներգետիկան կարելի է վերցնել Արցախից, այնպես ինչպես 34 տարի առաջ ասել եմ, ասում եմ և շարունակելու եմ ասել, հայկական նորագույն վերածնունդը ինչպես 88 թվականից սկսվեց Արցախից, այսօր էլ սկսվելու է Արցախից և Արցախում։ Մենք Արցախում լինենք, չենք հիասթափում, չենք հուսահատվում, մեր գործն ենք անում և գնում ենք առաջ։